Եվ այսպես ընթանում է Հայաստան-Գերմանիա ֆուտբոլային հանդիպման վերջին րոպեն։ Հիշեցնեմ, որ հաշիվը 0-0 է, Հայաստանի հավաքականը իրացնում է 11 մետրանոց հարված։ Այս գոլից է կախված իր պատմության մեջ։ Նորմալ հաղորդում չկա TV-ով մարդ նստի նորմալ հաճույք ստանա։ Տղաս, կյանքը շատ դժվար երևույթ է։ Աշխարհն այնքան էլ արևոտ եւ բարեհաճ վայր չէ, ինչքան թվում է։ Այն շատ վտանգավոր եւ կոպիտ վայր է։ Հիշիր, որ ոչ ես, ոչ դու չենք կարող հարվածել այնքան ուժեղ, ինչքան Հալես ինչ են սովորացնում ես մատաղ սերունդին, ես երեխեքը ինչ պետք է սովորեն, չեմ հասկանում։ Լավ է տղես չտեսավ ես ամեն ինչը, գնար կործանվեր միտեղ։ Արա մի հատ հաղորդում, որ Հայաստանը բացահայտի, մի հատ ինչ որ սպորտային, ինչ որ չգիտեմ, առողջ ապրելակերպ քարոզող մի հատ հաղորդում չկա, չեմ հասկանում։ Ողջույն ընկերներ, դուք դիտում եք Velo MP3 հաղորդում, որի շրջանակներում ես փորձելու եմ ձեզ համար բացահայտել Հայաստանի չբացահայտված վայրերը։ Մենք փորձելու ենք հաղթահարել տարբեր տեսակի փորձություններ, բարձրանել բարձր սարեր, քշել ձորերով եւ ընթացքում այդ ամենը անելու ենք բնականաբար միմիային հեծանիվով։ Դե ինչ։ Սկսեցինք։ Զորով չի չեն կարող էլի նորմալ բան նկարները։ Առավոտյան ժամը 7-ն է, բոլորը հիմա հանգիստ ժպիտը դեմքին քնած են իրենց անկողիներում, ծիտիկները ծլվելում են, բայց իրենց անկողիներում, իսկ ես դուրս եմ եկել դուրս, որպեսզի բացահայտեմ ձեզ համար չտեսնված վայրեր, բայց ասեմ այդ ամենը անում եմ հաճույքով, որովհետև շատ երկար եմ սպասել այս հաղորդման նկարահանումներին, այնպես որ սա երևի թե իմ միակ առավոտն է, որ ես հաճույքով եմ արթնացել։ Այսօր մենք գնալու ենք մի հիանալի վայր, որը կոչվում է Օգրովի ռադիոօպտիկական Օրգովի ռադիոօպտիկայի աստղադիտակ։ Այսօր մենք գնալու ենք Օրգովի ռադիոօպտիկական աստղադիտակ։ Իսկ դրա համար ինչը պետք է անել, պետք է նստել հեծանվի վրա եւ գնալ։ Ստանում է հələ։ Ջուրը։ Բարև ձեզ։ Հասանք արագաչափին, որը լավ է, չնկարվում։ Ասա քշում էիր։ Արամ ինչ ա եղել։ Չտեսար ինչ եղավ։ Ինչ ա եղել։ Իմացովը սև կատու անցավ, հաստատ մի վատ բան ելնելու է։ Ապա դե զզվեցիր, ո՞տու սնաված չես։ Այ տես առաջի վատ բանն եղավ արդեն։ Ինչ ա եղել։ Դու սկսեցիր խոսալ։ Մաքուր խաշ ուտես։ Ու համաձայն եմ, այդքան է խոստում նալիս չի, բայց տակից երկու հատ։ Աշտարակի մայրուղու վրա ենք եւ շատ շուտով մեզ սպասում է Աշտարակ քաղաքը, որից հետո սկսելու են իմ ամենասիրած հատվածները, այսինքն դիքերը։ Գնացինք։ Գիտեմ, որ այսքան կամազ ես տրասին չէի տեսել։ Արևը ճրցնում է։ Շոկ հապ է։ Այս приятно է։ Քանի ստես մոտոր ես մեքենան։ 3 Հələ քեր։ Տիկնայք եւ պարոնայք, աշտարակի կամուրջ եւ բնականաբար ներքևում աշտարակի ձոր։ Չկա գոնե մեկ հայկական ընտանիք, որը իր կյանքի ընթացքում գոնե մեկ անգամ իր հանգիստը չանցկացնի աշտարակի ձորում։ Ես հակից կփորձեմ ներկայացնել, թե ինչպես է անցնում այդ հանգիստը։ Եվ այսպես, առավոտյան ժամը 6 արևը նորը դուրս եկել, ընտանիքը քնածածախ, ստիպելով իրար արտանում են, երեխան լացում է, որովհետեւ պետքա տեղավորեն մեքենայի մեջ, տեղավորել որն է խցկեն։ Ես կասեի բոթասներով տոպրակը ավելի հանգիստ է իրան զգում եւ կոմֆորտ մեքենայի բեռնախցիկում, քան երեխան։ Դրա պատճառով երեխան լացում ամբողջ ճանապարհի ընթացքում, լարված իրավիճակ է մեքենայի մեջ, մի կերպ գալիս հասնում ենք աշտարակի ձոր, ժամ ու կես տեղում մինչև այդ ապրանքները մեքենայից պետք է անվի դասավորվի։ Երեխան շարունակում է լացել, որտեղ ուզում է մտնի գետը լողանա, բայց մաման ասում է մինչև հաց շուտես, ոչ մի գետ։ Ցերեկվա ժամը 1-ն է, չգիտես ոնց, բայց քերին հացրել է խմի ընենց, որ չի կարողանում տեղից վեր կանա։ Գնդակը գետը տանում է, քերին խմած վերականում, ասում է ես պետք է գնամ գնդակը վերցնեմ։ Ընտանիքի ատամներով ընկնում են քերու հետևից, որպեսզի քերուն գետը չտանի։ Մի խոսքով ասում են լավ ջան դամ նստենք մի հատ գոնե դուրակ բլոտ խաղանք ու տեղ հասկանում են որ քարտերը մոռացել են տունը։
Հələ ինչ անենք, նստենք մի հատ հաց ուտենք։ Նստում են, տեղավորում են, ամեն ինչ խորոված արդեն պատրաստ է, քամին տալիս է ինչքան մեկ անգամյա օգտագործման բաժակ ու ափսեկա շպրտում է բոլոր հնարավոր ուղղություններով, ընտանիքի անդամներով գիշերվա արդեն ժամը 9 արևը մայր է մտնում, ընկած հիմա սկսում են այդ հավաքել, այդ ափսեները, բաժակները գտնել տարբեր տեղերից, ոսկորներ, մնացորդներ, շշեր, մի խոսքով կատարյալ հայկական հանգիստ, ռոմանտիկա, աշտարակի ձոր։ Հենա բաժակը գնաց գլորվեց են ծառի հետևը։ Հա, այդ բանի կողքը։ Թե ինչ ընկերներ անցնելով աշտարակի կամուրջը մենք բարձրացանք մի փոքր դիկ եւ սա այն մայրուղին է, որտեղից պետք է թեքվենք արդեն դեպի բյուրական տանող, այսինքն դեպի Արագած տանող ճանապարհ։ Ողջ ճանապարհը մինիմում 11%-անոց դիքեր են մեզ սպասվում։ Ես գնացի։ Գիշտել ինչ հավես բաննա։ Ոյ դիքերը սկսվեց։ Ինչ լավ էր 2 րոպե առաջ։ Ստեղից թեքվում ենք աջ, ուղիղ գնում ենք ագարակ, մենք թեքվում ենք աջ դեպի բյուրական։ Միշտ ձեռքով ցույց տվեք, որ կողմ եք թեքվում։ Էս ձախնա, էս աջը։ Ասում եմ բյուրական հովա, բյուրական սառնա։ Անցել ենք 23 կիլոմետր 780 մետր։ Բարձրությունը ծովի մակարդակից 1087 մետր, բայց սա դեռ սկիզբն է, որովհետև մինիմում մի 1500 մետր պետք է բարձրանանք, ինձ թվում է։ Ուտելու տեղ չկա, բայց թեփ կա։ Ինչ թեփ ուտենք։ Ամեն ինչ ծախում են բացի ուտելիքից։ Այս մարդիկ ստեղ չեն սնվում, չեմ ասեմ։ Օդի ջերմաստիճանը 31 Արագածոտի մարզի համար ասեմ ձեզ բավականին բարձր ջերմաստիճան է, դե ճիշտ է, մենք էլ չենք սկսել այդպես բարձրանալ։ Ստեղ steak որտեղ են տալիս։ Ընկերներ, մեզ հիմա սպասում են շատ դաժան դիքեր, շատ դաժան փորձություններ, բայց քանի որ այս հաղորդման մեջ ես ունեմ հակառակորդ, որը ինձ միշտ ասում է, որ դու չես կարող բարձրանալ, հիմա տեսեք այս տղեն, ոնց է այս դիքերը բարձրանում։ Պրոֆեսիոնալի պես։ Հանգիստ։ Առանց սրտի պուլսը բարձրացնելու։ Գնաց։ Գնաց։ Ես հանգիստ եմ։ Ես կարամ։ Ապե հասկացանք սոված ես, բայց էդի խակ է։ Երբ որ սոված ես, հասածա, խակա, ուրիշի այգուննա, ծիրանա, պամիդորա, սրսկածա, սրսկած չի, թույնածա, միրքա թե քարա, քարա թե ասվալ։ Ո՞ւր գախում։ Քարը։ Ինչ Ոչմ կերար։ այո, սաղով է սոված։ Ո՞ր դեղած էր։ Ո՞ր դեղած էր։ Այ, դեղած էր։ Ինչ համով դեղած էր։ Գնացում։ Դաժես դրուժավիկն է հազիվ բարձանում։ Ես չի չէ քեզ։ Ասեմ քեզ նույնը ես էի։ Այսպես դաժար բարձանում էի։ Արի։ Հավը ես իրենց արագ էի բարձանում։ Այս տենցը չհասկացեն, չի համար ենք եկել հասել ես բարձրությանը։ Որոք ստեղ գիտես ինչ է տակիր տեղա։ Ինչ։ Ստեղ գրավիտացիոն անոմալիա կա։ Իրերը հակառակ են բարձանում։ Չես խոսում չկա տես բան աշխարհում։ Ստեղ առանց պեդալ տալու ես դիքը կարաս բարձրանես։ Այն չես խոսում։ Փորձի։ Ինչ Կուզես փորձեմ։ առանց քարտեզ փորձես։ Գոզեց։ Նայ։ Պեդալ չտաս։ Գնում է։ Արա արագանում է մայիս։ Հիմա սպուսկա, բայց ոնց որ դիկ բարձանամ, պեդալ եմ տալիս։
Լավ։ Պետք է սրան լինի բացատրություն։ Արի խորանանք սենց։ Ես իմ ես համակարգչի վրա ունեմ բարձրաչափ։ Հիմա մեզ մոտ բարձրությունը տայս է 2710 մետր ծովի մակարդակից բարձր։ Հիմա ես ոչ մի բան չեմ անելու, առանց պեդալ տալու, ինքն իրան այս դիքը բարձրանալու է, վերջում տեսնենք ինչքան անում մինչև այն վերջի մասը։ Գնաց։ Ինը հա տես իջնում է 2708 մի քիչ ալոգիկ է հնչում, բայց մենք նոր այս դիքը խալաստոյ բարձացանք այճիշտ իջանք չէ, մենք այս նոր այս դիքը բարձացանք, բայց խալաստոյ այս է դրա բացատրությունը Ես ասեմ, այդ մագնիսական անոմալիայի հատվածը բավականին երկար է, ճակերտավոր մագնիսական անոմալիան, ստեղ նույնիսկ մարդիկ եկել են արել իրենց փորձարկումները եւ փորձարկումների արդյունքում հաստանալով, որ այս ամեն ինչը իրականում ուղղակի աչքի խապկանք է գրել են ասֆալտի վրա սուտ։ Ահա Ոնայ դիքը քաշում է, կարամ մի հատ քշեմ։ Չէ, էլի։ Ապա մի հատ առանց պեդալ տալու։ Չէ, դու։ Չէ։ Չէ։ Արա մարդ քեզնից ձմեռը ձունուզի չես տա։ Ուզում ես ամառը ձունուզի կտամ։ Չես տա։ Կտամ։ Էդ ուր։ Էտամ։ Անք ես ձուն։ Արիստելը։ Ինչքան ուզում ես։ Ձնը գնդի կողմս խփում լավերին։ Սառնա։ Մեզ օրգովից բաժանում են մի քանի կիլոմետրեր եւ շատ շուտով մենք կհայտնվենք այն վայրում, որի համար եւ դուրս ենք եկել Երևանից։ Օրա գիլաս։ Արա մետ ուրիշի ծառն է։ Ուրիշինը ո՞րն է։ Մի բու ալդին։ Գիլաս ուտում են։ Ինչու համո։ Ապա միկե կարող է սրսկած լինի։ Լսի, որ սրսկած է, այդ նշանակում է լավ է, այսինքն որ ինքը չհիվանդանա, ոնց որ վիտամինները իր մեջ ավելի շատ չի ավելի։ Այդ սև կատու է դեմովը տանցնում 10 կռուկ պտտվում ես, բայց որ ասում եմ սրսկած է, հանգիստ ուտում ես։ Այսա սաղասը վաղ թե ուշ սրսկվելու ենք, գնա մերնից առաջ անգեր։ Դու օրինակ վակցինացվել ես։ Չէ, իսկ ինքը հա։ Ընկերներ, մենք գտնվում ենք Բյուրականում, ինչը նշանակում է, որ ինչ, այո, մենք այցելելու ենք աստղադիտարան։ Ստոպ, Հա, արամ ինչ ես խոսում, մենք Երևանում չենք։ ինչ Երևան։ Դու ընդհանրապես լսում ես ինչ ես խոսում։ Ես ընդհանրապես լսում եմ ինչ եմ խոսում։ Հաստատ արա։ Հաստատ։ Նայ դու ինչ էիր խոսում։ Ինչ էի խոսում։ Ընկերներ, մենք հիմա մանումենտում ենք ու նստում ենք բոլոր կարուսելները։ Որ ասում է այդ գիլասները սրսկացա միկեր։ Ֆու։ Ընկերներ, մենք գտնվում ենք Բյուրականի աստղադիտարանում եւ մեզ ընձեռնված է հնարավորություն նայել աստղերին։ Ոնց կարանք մենք այդ պահը բաց թողնենք։ Գնաց։
Մյուսը երկիր մոլորակն է։ Փախիր Արամ, փախիր Էմպետրի։ Արա ինչ է։ Ոչ մի մանապ եմ, մի րոպե։ Ալո, բարև ձեզ, դա այնից, հա։ Հա, ես շատ կարևոր մի հատ ինֆորմացիա պետք է ձեզ հայտնեմ։ Ուրեմն նայեք։ Հա, չէ, գիշ չեմ, ուրիշ բան է։ Չէ, թմրանյութերը չեմ օգտագործել կյանքում։ Մտ լսեք, էլի ուրիշ չեմ է խմում, չէ։ Ալո։ Անջատեց։ Հա, Արամ, ո՞նց է։ Լավ, եմ ասում եմ ջուր խմեմ։ Որը դե սրսկած էր էլ այդ գիլասը։ Հա, բայց այդ ինչ էր սրսկած, ոնց որ խամած էր նեյմ, գլուխս պտտվում եմ։ Որ դեր այդ գիլասները։ Ապեր լավ դե համա անում է։ Եկան տողը պետք է էլի մաս։ Ապեր լիքը բանում ենք։ Միշտ չի որ կարաս խմես։ Մեզ մնացել է ընդամենը 4 կիլոմետր, որպեսզի մենք հասնենք Օրգովի ռադիոօպտիկայի աստղադիտակ, տանջվելով, ձիքերը հաղթահարելով, մանր, խորը շնչելով, տանջվելով, շոք հա։ Ձգի, Արամ, ձգի։ Ձգում եմ մայր, ձգում։ Ուզում եք իմանաք քանի կիլոմետր ժամ արագությամբ եմ գնում։ 7 կիլոմետր ժամ արագությամբ։ Կարելի ասած հետ եմ գնում ավելի շատ քան թե առաջ։ Ճանապարհը քանի գնում նեղանում, հա։ Տեսնում եմ լույս, թունելի վերջում, տեսնում եմ։ Արամ։ Չասես ոչ մի վատ բան, ոչ մի բացասական բան չեմ ուզում լսեմ։ 20%-ն է բացած։ Մուխս դուս է եկել, սուս մնա։ Բայց հասանք, հենա, դարպասները։ Հասել ենք։ Դարպասներն Արամ, բայց մինչև հասնենք տեղ շատ կա։ Ոչ մեկ քեզնից ոչ մի դրական լուր այսքան ժամանակ չի լսել։ Ինչ ստեղը բերեմ։ Ընկերներ, մենք հասանք դարպասներին ռադիոֆիզիկայի գիտահետազոտական ինստիտուտ Արագացի գիտական կենտրոն։ Այդտեղ ենք։ Հիմա մտնում ենք ներս եւ ներսում հասկանանք ինչ նոր հայտնագործություններ կա գիտական ինստիտուտում եւ վերջի վերջո կարող ենք սխմտել մի քանի կոճակներ։ Այդ ամենակարևորն է։ Հասանք Օրգովի ռադիոօպտիկայի աստղադիտակ։ Ինչ ասա, ինչա այն շենքը, ուր ենք մենք եկել։ Այս ամենի մասին պետք է իմանանք եւ ես, եւ դուք, որովհետեւ ես էլ ձեր պես շատերի պես չգիտեմ թե ինչ է այստեղ կատարվում։ Դատելով զուտ արտաքինից մտածում եմ, որ սա ինչ որ աստղային միգուցե քարտեզ է կամ ժամացույց, օրագիր, հուշատետ է։ Էս ինչա։ Ինչի եմ ես նոր իմանում այս ամեն ինչի մասին։ Վաու։ Չգիտեմ ինչ ռեակցիա տամ, ոնց որ կինոյի մեջ ընկածել եմ, ինչ որ նոր, ինչ որ գիտաֆանտաստիկ, ինչ որ մի ֆիլմի մեջ եմ հայտնվել։ Ընկերներ, Օրգովի ռադիոօպտիկական աստղադիտակ։ Շենքը հիմնվել է 1975-ից 85 թվականների ընթացքում Պարիս Հերոնու գլխավորությամբ։ Ստեղծվել է աշխարհում առաջին եւ եզակի այս աստղադիտակը, որի միջոցով ռադիոալիքներ են ուղարկվել տիեզերք եւ բացահայտել են շատ գաղտնիքներ։ Սև խոռոչի մասին ինֆորմացիա, աստղերի կառուցվածքի մասին, աստղերի ջերմաստիճանի մասին, արևի կառուցվածքը մոլեկուլային մակարդակի վրա, ինչպես նաև տարբեր գալակտիկաների, տարբեր աստերոիդների, աստղաքարերի եւ այլն նման ինֆորմացիաների բացահայտումները արվել է այստեղ ժողովուրդ սովետի ժամանակ ստեղ այդպես բաները արվել ու մենք ես ու իմ նման շատ մարդիկ դրա մասին չեն իմացել։ Ցավոք սրտի ինստիտուտը հիմա չի աշխատում հասկանալի պատճառներով, ոնց հասկանում եք ֆինանսական պատճառներով։ Հուսով եմ, որ մի օր այստեղ չենք տեսնի այս դատարկ կաթոռներ, այլ կտեսնենք սպիտակ խալոթներով մասնագետներ, պրոֆեսորներ, որոնք կուղարկեն որոշակի ռադիոալիքներ տիեզերք եւ այնտեղից կստանան այդ ամենը ստեղ այս
Դա ես չեմ կարող ասեմ, ես ի՞նչ է կոչվում։ Այստեղ մի հատ հետաքրքիր կոճակ կա, որ գրած է լազերի։ Ինչ է որ։ Չէ, բան չեղավ։ Չեք պատկերացնի, թե այս պահին ինչ է կատարվում իմ ետևում։ Ես գտնվում եմ աշտարակի ձորում, որտեղ հայտնվել է Էյֆելյան աշտարակը։ Փորձագետներն այս պահին զբաղված են այդ հարցերով եւ ուզում են Հաճելա բան չի լինում, կարելի ամեն ինչը սխմել։ Մի խոսքով ես հասկացա ինչ էր այնտեղ դրված պահակակետ, որովհետև լիքը մարդիկ գալու են մտել մեր սակնով կիքը սխմեն սենց հերթով, այսպես պատտեն ամեն ինչ։ Լազերով ключից գնաց։ Ալֆա 2, տունելի, պուլտի։ Ախ դու խորամանկ MP3 այլ մոլորակայինների թրջող ափսե ես տրակացնում։ Դե ինչ ընկերներ, այս անգամ Velo MP3 հաղորդման շրջանակներում ես ձեզ համար բացահայտեցի Օրգովի ռադիոօպտիկական աստղադիտակը։ Ցավոք սրտի այն չի աշխատում, բայց ես կարծում եմ, որ այն կարող է դառնալ լավագույն տուրիստական կենտրոններից մեկը, որտեղ մարդիկ կարող են գալ, անել ինքնուկներ, նկարվել, գումար թողնել եւ միգուցե մի քանի տարի հետո վերջապես այս գիտահետազոտական կենտրոնը սկսի իր աշխատանքը։ Դուք դիտում եք Velo MP3 հաղորդումը։ Լավ եղեք։ Ես լավ անցնում